Երևանացի պատգամավոր Պոլենզը նշել է, թե անհրաժեշտ է միջազգային խումբ ստեղծել, որը կհետաքննի թուրքական բանակի հանցանքը։ Մոսկվայի կիզիչ տապը աստիճանաբար թուլանում է արևի շողերի փոխարեն Մոսկվայի փողոցներում անձրևի կաթիլներ էին։ Որոշ շրջաններում նույնիսկ հորդարատ անձրև էր կարկուտով։ Օթերևութաբանների կանխատեսումների համաձայն, սակայն օդի ջերմաստիճանը երեկոյան կլինի, կրկին կբարձրանա, բայց արդեն հաջորդ շաբաթ սպասվում է զով եղանակ։ Նվազել է նաև վառվող տարածքների թիվը, ընդհանուր պատկերը ըստ մասնագետների դրական է անկախ այն փաստից, որ մոսկովյան շրջանում և ռիազյանի հարևանությամբ հրդեհի օջախների թիվը ավելացել է։ Հրդեհներ են մոլեգնում նաև Իսպանիայում, Գալիցիայում անտարային հրդեհները երկու մարդու կյանք են խլել։ Հրշեջներին դեռևս չի հաջողվում կասեցնել արդեն մի քանի օր մոլեգնող կրակի առաջխաղացումը։ Վերահսկել դրությունը հրշեջներին հաջողվել է Կանարյան կղզիներում։ Տարհամված 11 ընտանիքները սկսել են վերադառնալ իրենց տները։ Ուժեղ քամու պատճառով, սակայն, կրակի տարածման հավանականությունը պահպանվում է։ Ֆրանսիան ընդդեմ գնչուների ներքին գործերի նախարարի տվյալով առաջիկայում 700 մարդ կարտակցվի Ռումինիա և Բուլղարիա։ Ֆրանսիայի իշխանության ռասայական խտրականության քաղաքականությունը խստորեն քննադատել են իրավապաշտպան կազմակերպությունները։ Գնչուների նկատմամբ Փարիզի դիրքորոշումը նաև եվրոպական սոցիալական խարտիայի խախտում է։ Ֆրանսիայի մայրաքաղաքից մանրամասնում է Արտակերիքյանը։ Պետական ռասիզմ, իրավապաշտպան կազմակերպությունները այսպես են բնորոշում գնչուներին արտաքսելու ֆրանսիական իշխանության որոշումը։ Գնչուների դեմ արշավը խստորեն քննադատում է նաև միավորված ազգերի կազմակերպությունը։ Միթե ռումինացի գնչունները եվրամիության քաղաքացի չեն, ինչպես կարելի է քաղաքացիներին բաժանել առաջին և երկրորդ կարգերի, վրդովված են փորձագետները։ Վերջին 15 օրվա ընթացքում ֆրանսիական ոստիկանությունն ապամոնտաժել է գնչուների ավելի քան 40 ճամբար։ Ներքին գործերի նախարար Բրիս Օրտոֆեոն հայտարարեց, որ նրանք բոլորը կուղարկվեն իրենց ծագման երկրները, հիմնականում Ռումինիա և Բուլղարիա։ Գնչուներին վերադարձնելու համար հատուկ չվերթեր են նախատեսվում։ Ֆրանսիայի իշխանությունն անօրինական ներգաղթյալ գնչուների դեմ պայքարում ակնկալում է ռումինական ոստիկանության աջակցությունը։ Եկող շաբաթ Փարիզ կժամանեն Ռումինիայի կառավարության ներկայացուցիչները, գնչուների ինտեգրման և հասարակական կարգի պահպանման պետքարտուղարները։ Ֆրանսիայի ներքին գործերի նախարարությունը շեշտում է, որ երկրից արտաքսվում են օրինախախտումների մեջ մեղադրվող գնչուները։ Ամեն ինչ սկսվեց հուլիսի կեսին, երբ Ֆրանսիայի կենտրոնական շրջանում գնչուները թալանեցին Սեն Էնյան համայնքը։ Գնչուներն այդպիսով իրենց զայրույթն էին ցանկանում արտահայտել ազգակիցներից մեկի մահվան կապակցությամբ։ Գնչուն մահացել էր ժանդարմների հետապնդումից փախչելու ընթացքում։ Այդ բռնություններից հետո Նիկոլա Սարկոզին հայտարարեց, որ մի շարք լուրջ միջոցներ են ձեռնարկվելու որոշ գնչուների հանդեպ։ Ավելի ուշ հայտնի դարձավ, որ 3 ամսվա ընթացքում նախատեսվում է ապամոնտաժել գնչուական 300 ճամբարների կեսը։ Արտակերիքյան, Հայլուր, Փարիզից։ Չինաստանի իշխանությունը հետաքննում է լուրերը այն մասին, թե որոշ ընկերությունների արտադրած կաթի փոշին հորմոնալ խնդիրներ է առաջացնում փոքր երեխաների, հիմնականում աղջիկների մոտ, և նպաստում նրանց կրծքագեղձերի մեծացմանը։ Աղջիկների վաղաժամ սեռական հասունության մի քանի դեպք է արձանագրվել երկրի արևելյան նահանգներում։ Մանկական սննդի և այլ սննդամթերքի հետ խնդիրները առաջին անգամ չէ, որ մեծ խուճապ են առաջացնում Չինաստանում։ 2 տարի առաջ 22 արտադրողների կաթնամթերքում հայտնաբերվել էր մելամին, որից թունավորվել էին հազարավոր երեխաներ, 5 մանուկ մահացել էր։ Կուբայում այսօր տոն է Ֆիդել Կաստրոյի ծննդյան տարեդարձն է, կոմանդանտեն 84 տարեկան է։ Հանդիսավոր արարողություններ չեն սպասվում, Կուբայի հեղափոխության առաջնորդի տարեդարձը, սակայն, կարմիրով է նշված ազատության կղզու յուրաքանչյուր բնակչի օրացույցում։ Հիշեցնեմ, 2006-ին տարած վիրահատությունից հետո Կաստրոն ակտիվ քաղաքականություն վերադարձավ ընդամենը մի քանի շաբաթ առաջ։ Հիվանդության ընթացքում Կաստրոն շարունակում էր հոդվածներ գրել և ընդունել Կուբա այցելած քաղաքական գործիչներին։ Հանդիպում Հայաստանի հետ ակցիայի շրջանակում մեր երկրում են խորհրդային կինոյի աստղերը, նրանք, որ ստեղծագործական կյանքով և իրենց անձնական կապերով հայ կինոյի ասպարեզում ունեցել են շատ ընկերներ և գործընկերներ։ Ռուսաստանցի հյուրերի թվում են Դովլաթյանի «Բարև ես եմ» ֆիլմի գլխավոր դերակատարուհի Նատալիա Ֆատեևան, նաև Քյոսայանի ֆիլմերից հայտնի Սվետլանա Սվետլիչնայան և իհարկե Իննա Մակարովան, հարսնացուն Հյուսիսից ֆիլմից, բոլոր հայերի սիրելի զոհքանչը։ Այսօր նրանք բացահայտել են ռեժիսոր Փարաջանովի նորովի որպես կոլաժների անգերազանցելի վարպետ։ Եկել ենք Փարաջանովի օրհնությունը ստանալու, հայտարարեցին Փարաջանովի թանգարան այցելած խորհրդային կինոյի և թատրոնի աստղերը, որոնցից շատերն անձամբ ճանաչել են հեղինակային կինոյի հայտնի վարպետին։ Նրանք, ովքեր Փարաջանովին գիտեին միայն ֆիլմերով, այսօր բացահայտեցին նաև հրաշալի կոլաժների հեղինակին ու մեծ իմպրովիզատորին։
Նաև Փարաջանովյան ոգով դեցուն այս ջերմանկյունով ռուս արվեստագետներն իրենց համար նորովի բացահայտում են այն Հայաստանը, որը ճանաչել ու սիրել են դեռ խորհրդային տարիներին։ Ռուսաստանի Դաշնության ժողովրդական արտիստուհի Իննա Մակարովան վաղուց արդեն համակերպվել է այն մտքի հետ, որ իրեն Հայաստանում ընդունում են որպես համայն հայերի սիրելի զոհանջ։ Դիտխոսների պակաս չունեցող դերասանուհին ամենաջերմ հիշողություններն է պահպանել հարսնացյուն հյուսիսից ֆիլմի նկարահանումների ու իր հայ բարեկամների մասին։ Ֆիլմ очень добрый и хороший получился. Շատ բարի ֆիլմ է։ Գիտեք, ես Աբշած էի, գալիս էի Տաջիկստան, ասում էին՝ «Վայ, տեսեք հարսնացյուն հյուսիսից»։ Իսկ ինչպես էին այդ ֆիլմը սիրում Ադրբեջանում։ Չգիտես, ինչու բոլորը շատ սիրեցին այս ֆիլմը, անկախ ազգային պատկանելությունից։ Հրաշալի գիտեի նաև Խորեն Աբրահամյանին, նա հաճախ էր մեր տանը լինում Կոլյա Ռիբնիկովի հետ։ Սվետլանա Սվետլիչնային հայտարարելով, որ հայրենիք է վերադառնում, արդեն հասցրել է անակնկալի բերել գործընկերներին։ Սվետլիչնային ծնվել և կյանքի առաջին տարիներն ապրել էր Լենինականում, որտեղ ծառայում էր նրա զինվորական հայրիկը։ Վաղ մանկության ամենավառ հիշողություններից է այն գեղեցիկ ու ինքնատիպ տոնը, երբ հարևան երեխաները ջրում էին միմյանց և որի անունը դժվարությամբ է մտաբերում։ Վարդավար։ Իսկ այսօր դերասանուհին չափազանց տպավորված է Փարաջանովի արվեստով։ Այս պահին գտնվելով Փարաջանովյան այս մթնոլորտում, հասկանում ես, թե ինչպիսին պետք է լինի ռեժիսորը և ստեղծագործական մարդը, որ գլուխ գործոցներ ստեղծի, նա չկա, բայց կենթանի է նրա ոգին։ Գիտեք, այդպիսին էր նաև Էդմոն Քյոսայանը։ Վաղը Սվետլիչնայան ռուս ստեղծագործող մտավորականների պատվիրակության կազմում կմեկնի ծննդավայր Գյումրի։ Այստեղ բարեկամության իսկական տոն է, նախ հանդիպում ռուսական կայազորի զինվորականների հետ, ապա նաև հայ-ռուսական տնական համերգ։ Նոնե Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, Հայլուր։ Բելգիայի մայրաքաղաքը զարդարվել է ծաղկահյուս գորգով, մեկնարկել է ավանդական ծաղկային փառատոնը, որի ընթացքում Բրյուսելի Grand Place հրապարակը վերածվել է հսկա ծաղկաթմբի։ Թարմ ծաղիկներից հյուսված գորգը բրյուսելցիներին և հյուրերին կհիացնի մինչև Կիրակի։ Այս տարվա կոմպոզիցիան նվիրված է Եվրամիությունում Բելգիայի նախագահությանը։ Ծաղկային գորգի պատրաստման համար պահանջվել է 120 ֆլորիստ կամավոր և 650 000 ծաղիկ, հիմնականում բեգոնիաներ, գեորգիններ և հիրիկներ։ Ալիևը փողը չի տվել այս անգամ ադրբեջանական ժալատությունից, տուժել են իսրայելական Հադերե քաղաքի բնակիչները։ Մայիսին այնտեղ մեծ շուքով բացվեց Հեյդար Ալիևի անվան պուրակ։ Հադերեի փոխքաղաքապետ Ռոման Գիշերը դեմ էր այս ձեռնարկին և անհաջող փորձել է կանխել այդ ձեռնարկը։ Բաքվի աղմուկներից հետո տեղադրվել է նաև հուշակար, սակայն Ադրբեջանը խոստացված գումարը այդպես էլ չի փոխանցել քաղաքապետարանին։ Իսկ հուշակարը սիրելի վայր է դարձել հրեա հարբեցողների համար։ Այսքանը հայլուրի այս թողարկմանը, տաղավարում ձեզ համար աշխատում էր Շահանե Մերժլումյանը, կհանդիպենք կեսգիշերից հետո։